Ողջույն, թույլ տվեք նկատել, որ մեր հանդիպումների միջև ընկած ժամանակահատվածը լի է կարոտով ու սպասումով։ Մի տեսակ սկսել եմ շատ սիրել այս հանդիպումները։ Բոլոր նրանց, ում առաջին անգամ եմ հանդիպում, ողջունում եմ եւ ասում բարի գալուստ մեր YouTube-յան ալիք։ Ես առողջ նախագիծ ընկերության հիմնադիր տնօրեն Արփինե Պողոսյանն եմ եւ մեծագույն սիրով, քանի դեռ տանն ենք խորագրի ներքո, փորձում եմ օգնել ծնողներին, որպեսզի կարողանան մի քիչ ավելի հեշտ շփվել իրենց բարդ դեռահասների հետ։ Տեսանյութը հավանելու դեպքում առաջարկում եմ նաեւ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, որպեսզի հանդիպան առիթներ շատ ունենանք։ Այսօր ուզում եմ զրուցենք դեռահասի մտքերի, զգացմունքների եւ վարքագծի միջև եղած փոխադարձ կապի մասին։ Բազմաթիվ հետազոտություններ կան, որոնք փաստում են, որ փոխելով վարքագիծը հնարավոր է ազդել տրամադրության վրա։ Իսկ վարքագծային փոփոխությունն ընդունված է անվանել վարքագծային ակտիվություն։ Այսպիսի մի արտահայտություն կա. «Գործողությունը ստեղծում է էմոցիաներ»։ Ու եթե ուզում ես ավելի դրական, ավելի նոր էմոցիաներ, բնականաբար պետք է փոխես գործողությանդ ընթացքը։ Կյանքում եւս այդպես է։ Նույն բանն անելով չես կարող ստանալ ուրիշ արդյունք։ Ու քանի որ ծնողները հանդիսանում են շահագրգիռ կողմ իրենց դեռահասին կենսուրախ ու երջանիկ տեսնելու հարցում, ապա նրանք պետք է փորձեն անել հնարավոր ամեն ինչ, որպեսզի իրենց դեռահասի վարքագիծը թեկուզ եւ շատ դանդաղ, բայց դրական տեղաշարժ ունենա։ Մտքեր, զգացմունքներ, վարքագիծ եռամիասնությունում մի ոսկե կանոն կա. Շտկելով մեկը, մնացածն իրենց շտկվում են։ Բոլորս էլ գիտենք, որ դեռահասները շատ տպավորվող են, շատ զգացմունքային, այդ իսկ պատճառով նրանց գլխում հազար ու մի միտք է պտտվում։ Վստահեցնում եմ ձեզ, որ դրանց կեսից ավելին գոնե բացասական են ու կրկնվող։ Ու քանի որ բացասական միտքը կարող է հող հարթել բացասական էմոցիայի համար, ուստի պետք է օգնել դեռահասին ազատվել բացասական ու կպչուն մտքերից։ Բնականաբար հարց կառաջանա. Ինչպես, որովհետև հնարավոր չէ վերցնել եւ ինչ որտեղ կորցնել այդ մտքերը։ Այդ մտքերի հետ պետք է աշխատանք տանել, բավական երկար աշխատանք։ Ընդունված կարծիք կա, որ եթե կարողանաս բացասական միտքը փոխարինել դրականով, ամեն ինչ շատ լավ կլինի։ Թույլ տվեք նկատել, որ իմ կարծիքով բացասական միտքը դրականով փոխարինելու գործընթացը մեկին գումարած մեկ չէ։ Նախ պետք է աշխատել այդ մտքի հետ, հասկանալ թե ինչումն է խնդիրը, հետո փոխարինել այդ միտքը մեկ այլ մտքով։ Դիտարկենք այսպիսի մի իրավիճակ, եթե ձեր դեռահասի մաշկը ճարպոտ է եւ վշտիկավոր, ու նա բարթույթավորվում է դրանից ու մտածում է, որ կյանքն ահավոր է, այս դեպքում պետք է ոչ թե ձեր դեռահասին համոզել, որ նրա մաշկը անթերի է եւ ոչ մի խնդիր չկա, այլ նրա հետ միասին փորձել քննարկել իրավիճակը եւ լուծման հնարավոր տարբերակներ գտնել։ Իմ կարծիքով, օրինակ, այդ խնդրի լուծման լավագույն տարբերակը մասնագետից լսել, թե ինչպես կարելի է ճիշտ խնամել մաշկը, որպեսզի ձեր դեռահասը կարողանա կար ժամանակահատվածում ազատվել իրեն այդքան տանջող խնդրից։ Ու այսպես պետք է վարվել շատ հարցերում, փորձելով դեռահասին տանջող խնդիրներին տալ մասնակցային լուծում։ Լրացնելով խնդիրը, խնդրից չեք ազատվի։ Առաջարկելով ձեր տարբերակը, կարող եք խոցել ձեր դեռահասին։ Իսկ երբ փորձեք խնդրի լուծման տարբերակը գտնել, ձեր դեռահասի հետ տվյալ իրավիճակը քննարկելով, հավատացնում եմ ձեզ, որ լավագույն լուծումներն իրենց սпасել չեն տա։ Իդեպ, սիրելի ծնողներ, անհրաժեշտ է ոչ միայն հարգել դեռահասի կարծիքը, այլ նաև պետք է հնարավորինս հաճախ գովել նրան։ Երբ մեր ձագուկները փոքր են, մենք նրանց հաճախ ենք գրկում, համբուրում, ու նրանց փոքրիկ ձեռքբերումների դեպքում անգամ, այսպես ասած, մեզ զգում ենք 7-րդ երկնքում։ Իսկ դեռահասից միայն պահանջում ենք, ու հաճախ հայտնում մեր դժգոհությունը, որ նա սա չարեց, նա չարեց, իսկ դեռահասը, ինչպես եւ մենք մեծահասակներս, մշտապես լավ ու ջերմ խոսքերի կարիք ունի։ Դեռահասի համար շատ կարևոր է, որպեսզի իր համար այդքան թանկ մարդիկ հպարտանան իրենով, գովեն իրեն։ Վստահ եմ, որ հիմա շատերդ կասեք, որ հաճախ դա անում եք ու դեռահասին դա դուր չի գալիս։ Թույլ տվեք, որպեսզի ես էլ ասեմ, որ շատ հաճախ դուք դա անում եք անելու համար ու դա անում եք միմյանի խոսքերով։ Իսկ դեռահասին անհրաժեշտ է ինչպես վերբալ, այնպես էլ ոչ վերբալ աջակցություն, օգնություն եւ գովեստ։ Ուղղակի սիրում եմ կամ ապրես խոսքերի փոխարեն փորձեք ձեր սերը եւ ոգևորությունը արտահայտել նաեւ գործողությունների միջոցով։ Ինչպես մեր նախորդ հանդիպման ժամանակ էի ասում, փորձեք ընկերանալ ձեր դեռահասի հետ։ Փորձեք ինչ-որ կերպ ինտեգրվել ձեր դեռահասի գործողություններում։ Փորձեք ոգևորել նրան, փորձեք կիսել նրա գործը։
Եվ վերջապես եղեք նրա կողքին։ Ու ի դեպ, եթե ձեր դեռահասին ինչ-որ բան ունեք ասելու, երբեք պաշտոնական երանգ մի տվեք այդ ամենին, ու ջերմ զրույցի փոխարեն ճնշող հարցաքննություն մի կազմակերպեք։ Շատ ավելի արդյունավետ կլինի զրույցի ընթացքը, եթե դուք զրուցեք կողք կողքի նստած։ Այդ ժամանակ դեռահասը կզգա, որ դուք անկախ նրա պատասխաններից իր կողքին եք, ու ոչ թե նայում եք նրա աչքերի մեջ ու մեղադրում նրան։ Մի բան եւս, եթե դեռահասն այդ պահին չի ուզում խոսել, երբեք մի ստիպեք նրան խոսել, ու առավել եւս, երբեք այդ ժամանակ քարոզ մի կարդացեք նրա գլխին, որովհետեւ այդ դեպքում դեռահասն ավելի կփակվի իր մեջ ու հաջորդ անգամ ցանկություն չի ունենա ձեզ հետ զրուցելու։ Մենք ծնողներս շատ հաճախ մտածելով, որ ինչ անում ենք մեր դեռահասի համար ենք անում, երբեմն չափն անցնում ենք։ Եթե օրինակ լավագույն նկատառումներից ելնելով ծնողը ստիպում է դեռահասին շուտ մտնել անկողին, որովհետեւ առողջքուն օգտակար է դեռահասի առողջության համար, ապա դեռահասին դա խոցում է, վիրավորում, նեղացնում, որովհետև դեռահասի համար դա մի տեսակ բռնության տողատակ ունի։ Դեռահասը չի ուզում, որ ծնողը իրեն թելադրի։ Շատ հաճախ ծնող դեռահաս հարաբերության մեջ ամեն ինչ լարվում է, երբ դեռահասը սկսում է ընկերություն անել ինչ-որ մեկի հետ, իսկ ծնողը համաձայն չի լինում, որովհետև մտածում է, որ այդ տղայի կամ այդ աղջիկա վարքագիծն այդքան էլ լավը չէ, ու դա կարող է բացաբար ազդել իրենց դեռահասի վարքագծի վրա։ Դեռահասին հաճելի է շփվել տվյալ անձնավորության հետ, իսկ ծնողը դրան դեմ է։ Նման խնդիրները եւս պետք է ունենան մասնակցային լուծումներ։ Այն ժամանակ, երբ ձեր դեռահասի տոլերանտության պատուհանը բաց կլինի եւ նա պատրաստ կլինի ձեզ հետ զրուցելու կողք կողքի նստած, ինչ որ հետաքրքիր մի բանով զբաղվելիս կամ ինչ որ համով մի բան ուտելիս, այդ ժամանակ կարելի է քննարկել դա ու ոչ թե ասել՝ «Մի արա նրա հետ ընկերություն, որովհետեւ նա ինձ դուր չի գալիս»։ Խնդիրն ավելի է բարթանում, երբ դեռահասը սիրահարված է ու դուք այդ ընթացքում ընդհանուր լեզու չեք կարողանում գտնել իրար հետ։ Բայց սա բոլորովին այլ թեմա է, որի մասին կզրուցենք հաջորդ հանդիպման ժամանակ։ Եթե հարցեր ունեք, անպայման գրեք մեկնաբանության հատվածում, բոլորից սիրով կպատասխանեմ։ Տեսանյութն էլ հավանելու դեպքում կարող եք նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Անչափ շնորհակալ եմ ձեր ջերմ խոսքերի եւ արձագանքների համար։ Առողջ եղեք, տանը մնացեք եւ փորձեք հասկանալ ձեր դեռահասին։